Թող փառավորվի ամենասուրբ երաժշտությունը Հայրը Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Մենք գիտենք, որ Քրիստոսի հարությունից հետո մեր Տերը դեռևս 40 օր երկրի վրա էր, եւ այդ 40 օրերի ընթացքում իր աշակերտներին սովորեցնում էր տարբեր բաներ, որոնց մի մասը տեղ գտան ավետարաններում, որոնց մի մասը այսպես բանավոր ձևով փոխանցվեց եկեղեցին, կոչելով այն սրբազան ավանդություն։ Եվ ահա եկեղեցին Քրիստոսի հարությունից հետո, այդ 40 օրվա կյանքից հետո երկրի վրա եւ համբարձվելուց հետո, հոգեգալուստից հետո մինչեւ այսօր Քրիստոսի եկեղեցին կա, մեծանում է, շատանում է, եւ դժոխքի դռները չեն կարողանում հաղթել նրան, ինչքան էլ որ փորձում են։ Սակայն մենք գիտենք նաեւ Աստծո խոսքից, որ ինչքան աշխարհի վերջը մոտենա, եկեղեցին տկարանալու է, Հիսուսը նույնիսկ այսպեսի հարց է տալիս, արդյոք երբ որ ես գամ, հավատ կգտնեմ երկրի վրա, թե չէ։ Մենք էլ մեր կյանքից տեսնում ենք, որ եկեղեցին տկարանում է, այն առաջվա առաքյալների տարիների եկեղեցին, հետո մեր հայրերի տարիների եկեղեցին, կարծես թե այդ մարդիկ չկան, այդ ոգին չկա, տկարանում, տկարանալով տկարանում է, բայց այստեղ հարց է ծագում, թե ինչու։ Օրինակ, ես հիմա 55 տարեկան եմ, դարձեմ եկել 23 տարեկանում, 30-32 տարի է, քայլում եմ Աստծո ճանապարով, վերելքներ են եղել, վայրեջներ են եղել, մեղքի մեջ եմ ընկել, հեռացել եմ Աստծուց, ապաշխարել եմ, դարձեմ եկել, մի խոսքով, բայց ճանապարհից չեմ շեղվել, ճանապարհը միշտ դեպի Քրիստոսը, դեպի կատարելագործումը, դեպի Քրիստոսին ավելի նմանվելն է գնում, եւ բոլորիս կյանքի մեջ էսպես է, մենք բոլորս կարող ենք կանգնել այստեղ, նույն բանը վկայել, որ քանի տարիները Քրիստոսի հետ ավելանում են, այնքան մեր հոգևոր կյանքը ավելանում է, այսպես պետք է լինի ամենայն դեպս։ Այդ դեպքում հարց է ծագում, ինչի եկեղեցին արդեն 2000 տարի է, 2020 տարի է, ու մոտավորապես այդքան առաջ է գնում, բայց ավելի տկարանում է հզորանալու փոխարեն, հարց է, չէ՞։ Եկեք փորձենք հասկանալ, ինչի է այդպես։ Որպեսզի հասկանանք, պետք է կարդանք Մատթեոսի ավետարանի 4-րդ գլխից Քրիստոսի փորձությունները անապատի մեջ։ Փառքորը Որդին, Սուրբ Հոգուն, ամեն։ Այն ժամանակ հոգին Հիսուսին տարավ անապատ, որպեսզի Սատանայից փորձվի, եւ 40 օր ու 40 գիշեր ծոմ պահելուց հետո քաղց զգաց, եւ փորձիչը նրան մոտենալով ասաց. «Եթե դու Աստծո Որդին ես, ասա, որ այս քարերը հաց դառնան»։ Բայց նա պատասխանեց եւ ասաց. «Գրված է. Մարդ ոչ միայն հացով է ապրում, այլ ամեն մի խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից»։ Այս երեք փորձությունները, որ Սատանան գլխավոր փորձությունները, փորձությունները շատ էին, սրանք ամենագլխավոր, ամենաառանցքային փորձություններն էին, որոնց մասին գրում է Աստծո խոսքը։ Իմիջայլոց հայրերը ասում են, որ այս փորձությունները Հիսուսը, այս բանը, դեպքը Հիսուսը պատմել է առաքյալներին, որովհետև նա մենակ էր անապատում, մեկը չկար, որը տեսներ էս բանը։ Այդ 40 օրերի ընթացքում նաև սա է պատմել առաքյալներին, որոնք հետո գրի են առել, Սուրբ Հոգին ասել է, այդ այս հատվածը գրի առեք։ Ուրեմն Հիսուսը մենակ էր, 40 օր ոչ կերավ, ոչ խմեց, եւ Սատանան մոտեցավ նրան, տեսնելով, որ սոված է, տեսնելով, որ 40 օր ուրեմն հաշի կերել, ասեց, եթե դու Աստծո Որդին ես, հրամայիր, թող այս քարերը հաստ լինեն եւ կեր։ Ինչի համար։ Սատանան մեծ փորձ էր կուտակել Ադամից սկսած, Ադամին ուտելու միջոցով եւ Եվային մեղ գործել տվեց, չնայած Ադամի իրավիճակը մի քիչ ուրիշ էր, Ադամը դրախտի պարտեզի մեջ ամեն կերակուրները ուներ,
Եվ կարող էր նաև, այսինքն ստիպված չէր դա ուտելու, կարող էր չուտել։ Սակայն Հիսուսը տեսնում ենք, որ 40 օր ոչ կերավ, ոչ խմեց և իրոք քաղց էր զգում։ Եվ Սատանան Ադամից սկսած մինչև Քրիստոսը բոլոր մարդկանց տարբեր իրավիճակներում փորձում է և մինչև մայլ փորձում է։ Այս երեք հիմնական փորձություններն են՝ մարմնական փորձությունները, մտքի փորձությունները և հոգևոր փորձությունները։ Մեկի մոտ ստացվում է մեկ փորձությանը դիմանալ երկուսին պարտվել, մեկի մոտ ստացվում է երկու փորձությանը դիմանալ մեկին պարտվել, բայց էական չի, որից ես պարտվում, էականը Սատանայի մարենա, որ պարտվես։ Եվ նա տեսնում էր, որ Քրիստոսը մարմին ունի, ոչ թե կարծեցյալ, այլ իրոք մարմին ուներ, և կարիք ուներ այսինքն սնունդի։ Եվ նա տեսել էր, որ մարդկանց մարմնավոր փորձությունով հեշտ է հաղթել, ահա նոր կարդացին կորացույցի այս հատվածը, որ Եսավը չդիմացավ այս փորձությանը, սովի պատճառով իր անդրանիկությունը ծախեց։ Սա մեկ, այսինքն մարմին ուներ Հիսուսը և կարիք ուներ մարմնավոր, և Սատանան փորձեց այս կարիքը օգտագործել մեղքի մեջ գցելու համար։ Սատան մեզ էլ ա, գիտեք, շատ հաճախ այսպես փորձում մարմնավոր բաներով, մանավանդ մեզ, որ մարմնավոր հավատացյալներ ենք, ոչ թե հոգևոր։ Քրիստոսը մարմին ուներ, մարմնացյալ էր, ճշմարիտ մարմին ուներ, բայց նա մարմնավոր չէր, նա հոգևոր էր։ Եվ Պողոս առաքյալը ասում է, որ մենք պետք է հոգևոր լինենք, ասում է, մարմնավոր մարդը, շնչավոր մարդը չի հասկանում Աստծո բաները, մարմնավոր հավատացյալը հակառակ է գնում Աստծո բաներին։ Մենք մարմին ունենք, ֆիզիկական կարիքներ ունենք, բայց Տերը չի ուզում, որ մենք մարմնավոր լինենք, Տերը ուզում է, որ մենք հոգևոր լինենք։ Ինչ ասա նշանակում։ Նշանակում մարմինը չպետք է իշխի մեր վրա, հոգին պետք է ղեկավարի մեզ։ Այո, մարմինը կարիք ունի սնունդի, հագուստի և այլն, բայց այդ կարիքները չպետք է իշխեն մեր վրա, հենց իշխեցին, Սատանային ծառա ենք դառնում։ Հայերից մեկը ասում էր, երբ որ հավատացյալը մարմնավոր է, դա նույնն է, որ մեծահարուստ մի հատ տիկին ծառայի իր աղախնին, տան աղախին ունենա, բայց աղախինը ղեկավարի է տիկնոջը, ոչ թե տիկինը աղախնին։ Ահա այսպես մեր հոգին, մեր տիկինն է, մեր թագուհին է, մեր մարմինը իր աղախինը պետք է լինի, բայց երբ որ հակառակ լինում, աշխարհում այսպիսի բանը աննորմալ բան է, չի համարվում, որ ծառան ղեկավարի իր տիրոջը, բայց մեր կյանքում չգիտես ինչի նորմալ երևույթ ենք մենք դիտում սա։ Ուրեմն ինչ է եկեղեցին տկարանում, պատճառներից մեկը սա է, որ հավատացյալները դառնում են ավելի մարմնավոր, եկեղեցին ավելի մարմնավոր նպատակներ է դնում այս երկրի վրա, եկեղեցին ուզում է նույն սխալն է գործում, ինչ որ հրեաններն էին գործում, այս երկրի վրա ուզում են Աստծո թագավորությունը հաստատել, որը անհնար է, հնարավոր չի։ Աստծո թագավորությունը Տեր Աստվածը հաստատել է եկեղեցում, այդ եկեղեցին է Աստծո թագավորությունը։ Պատկերացրեք մեծ օվկիանոս և մի հատ կղզի, այս աշխարհի մեջ այդ կղզին է, եկեղեցին է Աստծո թագավորությունը, և Աստված այդ թագավորությունը հիմնել է, և այդ թագավորությունը մեր մեջ է, եկեղեցու մեջ է, մենք որպես եկեղեցու անդամներ այդ թագավորությունը կրողներն ենք, բայց երբ որ մենք ուզում ենք աշխարհիկ մեթոդներով աշխարհի մեջ թագավորություն տարածել, մենք պարտվելու ենք, սա մարմնավոր մեթոդներ են։ Սա նույն սխալն է, որ հրեաները կատարեցին, նրանք էլ էին այսպեսի թագավորություն ուզում։ Երբ որ հասկացան, որ Հիսուսը իրանց ակնկալած թագավորը չի, հիշում եք, չէ, հաց տվեց կերան, ուզեցան թագավոր դարձնեն, մարմնավոր մտածելակերպ էր, ասում է, դուք չեք հետևում ինձ, որովհետև հրաշքներ տեսակ, դուք հետևում եք, որովհետև հացից կերակ ու կշտացակ, սա մարմնավոր վիճակ էր, և առաքյալներն էին այս վիճակի մեջ, այդքան 3 տարի քայլել էին Հիսուսի հետ, Հիսուսի մահն էին տեսել, հարությունն էին տեսել, ուսուցումներն էին տեսել, համբարձումից առաջ ասում են, Տեր, հիմա ես հաստատելու Իսրայելի թագավորությունը։ Այսինքն այդ մտածելակերպը իրենց մեջ կար, որ այդ թագավորությունը, երկնքի թագավորությունը հիմա պիտի հաստատվի, և երկրի վրա պետք է Իսրայելը իշխի։ Ինչ էր նշանակում Իսրայելի թագավորություն։ Նշանակում էր, Իսրայելի ժողովուրդը պիտի իշխի, պիտի տիրի աշխարի վրա, ոնց որ իրանք տեսնում էին, որ Բաբելոննա տիրել, Հռոմնա տիրել, և այլն, և այլն։
Այսպիսի մտածելակերպ ունեին, աշխարհիկ մարմնավոր մտածելակերպ։ Մինչդեռ Հիսուսը քանի անգամ ասել էր, Պիլատոսին էլ ասեց, իմ թագավորությունը այս աշխարհից չի, մեր թագավորությունը այս աշխարհից չի, մեր թագավորությունը երկնքից է, սա Քրիստոսի թագավորությունն է, Քրիստոսը թագավոր, մենք էլ նրա դուստրերը և որդիները, սա է թագավորությունը, այդ թագավորությունը մեր մեջից պետք է սկսվի և պետք է տարածվի, և երբ որ ինչ-որ մեկը դարձի է գալիս և մտնում է այդ թագավորության մեջ, այդ թագավորության մեջ կապ չունի տարածք, մաշկի գույն, լեզու, աչքի ձև և այլն, մարմինը այսինքն կապ չունի, կապ ունի մարդը, որ դարձի է գալիս, և կապ ունի, որ մարդը անցնում է Քրիստոսի կողմը, ոչ մի մարմնական տարբերություն չկա, սեռային տարբերություն, ոչ մի բան, տարիքային, չաղանի, հարա, չգիտեմ ինչա և այլն, ուրեմն սա հոգևոր թագավորությունն է, որ Քրիստոսը տարածում է մեր մեջ։ Ահա ժամանակ առ ժամանակ եկեղեցին մոռանում է այս բանը, և պատմության ընթացքում տեսնում ենք, լսել եք այսպիսի արտահայտություն, Ցեզարապապիզմ, եկեղեցին հիմնականում երկու մեծ սխալ գործեց, Հռոմի եկեղեցին պապին էր դրել որպես աշխարհիկ թագավոր, մինչև երկար դարեր, թագավորներին ինքն էր նշանակում, ինքն էր անում, աշխարհի ղեկավարությունը իրա վրա էր վերցրել, այս մի կողմում էլ ցարին էին դրել, բյուզանդական կայսրության ցարին, թագավորին դրել են եկեղեցու գլուխ որպես, և եկեղեցին դիմում էր թագավորին, ասում էր աղանդավորներին սպանի, սրանց բան արա, և այդ մտածելակերպը հետո դա անցավ Ռուսաստան, Պետրոս առաջինը իր հրամանով գրելա, որ ինքը ռուս եկեղեցու, պրավաստավն եկեղեցու ղեկավարն է, մոռանալով, որ Քրիստոսն է եկեղեցու ղեկավարը, գլուխը։ Հետո ստիպեցին դա հայերին, երբ որ գրավեցին այս հատվածները, ռուսական ցարը հայ եկեղեցու ղեկավարներ ըստ օրենքի է ժամանակվա, այդ ցարիզմի ժամանակ եմ ասում, էլի։ Եվ այս մտածելակերպը կա, այսօր է շատ հաճախ եկեղեցին ուզում է, որ պետությունը իրա հարցերը լուծի, բայց պետությունը, գիտեք, պետությունը փոփոխական է, մի օր օրինակ պետություն կար, որ եկեղեցու ոչնչացնում էր, սովետական միությունն էր դա, պետությունն էր լուծում եկեղեցու հարցերը, չէ, պետությունը կարա սենց էլ լուծի, մենք չգիտենք ինչ պետություն կլինի, պետության ղեկավարը կարողա դիվահարը լինի, հարցակվի եկեղեցու վրա, պետությանը, եկեղեցին ինքն է թագավորությունը, ինքն է այս աշխարհի մեջ թագավորությունը, և եկեղեցին թագավորությունները եկել են, անցել են բյուզանդիան բան, որ ասեցի Հռոմը բան, այդ կայսրությունները կորան, գնացին, բայց եկեղեցին կա, այդ պետությունները չկան, եկեղեցին կա, այդ թագավորները չկան, բայց եկեղեցին կա, ուրեմն սա առաջի մեծագույն սխալն է, մարմնավոր մոտեցում, մարմնավոր մտածելակեր, մարմնավոր մեթոդներ, որպեսի ուրեմն եկեղեցին բանը երկար կյանք ունենա այս երկիրը, բայց պետք է միշտ հիշենք, մենք մեր թագավորությունը այս երկրից չի, երկնքից է։ Երկրորդ բանը, որ Հիսուսը անմիջապես մկրտությունից հետո գնաց անապատ, Հովանեսից մկրտվելուց հետո, իսկ այդտեղ Հովանեսը փարիսեցիներին, սադուկեցիներին մի հատ հետաքրքիր բան էր ասում, ասում էր, դուք մի մտածեք է, որ Աբրահամի զավակ եք, ուրեմն վերջ, ուրեմն փրկված եք, Աստված այս քարերից էլ կարա Աբրահամի զավակ ստեղծի, Հովանես Մկրտիչը ասում էր, դուք մարմնավոր ձևով եք մտածում, մտածում եք, քանի որ ձեր հայրը Աբրահամն է, մարմնավորապես Աբրահամի զավակներ եք, ուրեմն վերջ, ուրեմն փրկված եք, բայց Աստված այս քարերից էլ կարա Աբրահամի զավակներ ստեղծի, Աստված կարա ստեղծի, հիմա Սատանան ասում է Հիսուսին, Աստված կարա, չէ, քարերից Աբրահամի զավակներ ստեղծի, դե եթե Աստված ես, նենց արա, որ քարերը հազ դառնան, այդ ասում էլի Սատանան, ասում է, եթե դու Աստծո որդի ես, այսինքն եթե Աստված ես, որտեղ Հովանեսը ասեց, Հովանեսը մածագույն մարգարեն էր, չէ, աշխարհի, Քրիստոսն է ասել, ես չեմ ասում, ասում էր, ամենամեծ մարգարեն է աշխարհի, ամենամեծ մարգարեն, ասում էր, Աստված կարա քարերը Աբրահամի զավակներ սարքի, Սատանան ասում էր, դե եթե դու Աստված ես, հաց սարքի, բայց ի՞նչ է անում Հիսուսը, Հիսուսը քարերը հաց չի սարքում, Հիսուսը իր մարմինն է սարքում հաց մեր համար, որպեսզի մենք ուտենք, այսօր ով է գնաց է եկեղեցի, ահա այդ հացը կերել ենք, ով որ հաղորդություն է վերցել, Հիսուսը լրիվ ուրիշ ձևով է, Հիսուսը
տարբեր ձևով է մոտեցումներ ցուցաբերում եւ այդ մոտեցումները մենք նպատակ ունեն մեր փրկությունը ուրեմն Քրիստոսը այն քարն էր այն ժայռն էր այն անկյունաքարն էր այսօր եկեղեցին կարդում է Պետրոս առաքյալի թուղթը որտեղ Պետրոսը եկեղեցում գրում է որ Քրիստոսը անկյունաքարն է ով որ այդ քարը անարգում է շինարարները հիմա եթե եկեղեցի ենք շինում անարգում ենք Քրիստոսին մենք քանդող ենք մենք շինող չենք բայց ով որ անկյունաքարը դնում է Քրիստոսին, այսինքն եկեղեցու մեջ Քրիստոսն է ղեկավարը, Քրիստոսն է գլուխը, ահա ճիշտ կառուցողներ ենք. Այդ քարը դարձավ հաց մեզ հավատացյալներիս համար, եւ այսօր մենք գնացել ենք եկեղեցի, հաղորդություն ենք վերցրել այդ հացը, որ Սատանան առաջարկում էր քարերից հաց սարքել, Աստված այնպես չարեց, Աստված մեզ սարքում է կենթանի քարեր իր եկեղեցու համար։ Քարերի հարց չկա այդտեղ, մարդկանց հարց կա։ Մարդկանց փրկության հարց կա, ոչ թե քարերի կամ քարերի փորագրությունների։ Մարդիկ պետք է փրկվեն, մարդիկ փրկվելուց մարդկանց հոգին պետք է փրկվի, որ հարության ժամանակ նաև մարմինն էլ փրկվի։ Ուրեմն շատ լուրջ նրբություն կա այստեղ, որ դարերի ընթացքում, ժամանակի ընթացքում եկեղեցին, այսպես ընկնելով իներցիայի տակ, ժամանակ առ ժամանակ մոռանում է, բայց Փառք Աստծո, որ Աստված Աստծո խոսքը տվել է մեզ, մենք կարդում ենք եւ վերականգնվում է մեր մեջ։ Գրված է, ոչ միայն հացով է ապրում մարդ, այլ ամեն մի խոսքով, որ դուրս է գալիս Աստծո բերանից։ Այս խոսքերը պետք է Ադամն ու Եվան ասեին բանին, Սատանային։ Երբ որ Սատանան ասում էր «Կերեք», իրանք էսի պետք է ասեին, բայց չասեցին։ Իրանք պետք է ասեին «Ոչ»։ Աստված մեզ ուրիշ բան է ասել, դու ուրիշ բան ես ասում, Աստված ասել է չուտեք, դու ասում ես կեր, մարդը ապրում է Աստծո բերանից դուրս եկած ամեն խոսքով, այսինքն երբ որ Աստծո խոսքը կատարենք, ի՞նչ ասա նշանակում, երբ որ Աստծո խոսքը կատարենք, մենք կապրենք, երբ որ մերժենք Աստծո խոսքը, ուրիշ խոսքեր լսենք, տվյալ դեպքում Սատանայի խոսքը, օձի խոսքը, կերան և մեռա, չէ՞։ Սա շատ նման է Կանայի հարսանիքում, երբ որ տիրամայրը մոտեցավ Հիսուսին եւ ասեց գինի չունենք, Տերը Սուրբ Կույս Մայրամին ասեց ինձ ու քեզ ինչ ով գին, կամ մեկ ուրիշ թարգմանության մեջ ասում է դու ինչ հետ ինչ գործ ունես, ինչ բան ունես ով գին, սա այսօրվա մեր խոսքերով սա նշանակում է դա մեր գործը չի, կարճ ասած, Հիսուսը Մայրամին ասում է սա մեր գործը չի, դեռ իմ ժամանակը չի ասել։ Սա էլ պետք է ասեր Եվան օձին, կամ Ադամը Եվային, չգիտեմ, երկուսով օձին, ասեին դեր, դա մեր գործը չի, որ ասում էր, «Կերեք, սենց կլինիք, նես կլինիք», դա իրանց գործը չէ, իրանց գործը Աստծո խոսքը պահելն էր, Աստծո պատվիրանը պահելն էր, և դեռ ժամանակը չէր ուտելու, դեռ իրանց ժամանակը չէր եկել, կգար ժամանակը կուտեին, այսինքն տեսնում ենք, որ ահա այս ամեն ինչի մեջ, այս մարմնի գործոնը, որ մենք մարմին ունենք, այս մարմնի գործոնը շատ հաճախ Սատանան օգտագործում է, որպեսզի մեղքի մեջ գցի, որպեսզի շեղի, որպեսզի Աստծո թագավորության տարածումը դանդաղեցնի։ Եվ տեսնում ենք ցավոք սրտի, որ հաճախ հաջողում է, շատ հաճախ հաջողում է։ Իհարկե սրբեր միշտ են եղել, հիմա էլ կան, հետո էլ կլինեն, դրանով ոչ բան չունեմ ասելու, մեծագույն սրբեր են եղել, հետո էլ կլինեն, միգուցե այսօր էլ կան շատ մեծ սրբեր, բայց եկեղեցին ընդհանուր Աստծո ժողովուրդը, այսպես դեպի բան ա գնում, այո, դեպի նվաղել ա գնում, ցավոք սրտի, մենք սա տեսնում ենք, մենք մեր տեսնում ենք սա, չենք կարող ջայլամի քաղաքականություն, բայց ասում եմ, ձևը մեկն ա, մենք պետք ա փոխվենք, մենք, ես անձամբ, դու ինքդ, եթե փոխվեցիր, Աստված քո միջոցով բան կանի, գործ կանի, ուրեմն, իսկ փոխվելու բանը սա ա, մարմնավոր հավատացյալներ պետք է դադարենք լինել, հոգևոր հավատացյալներ պետք է դառնանք, և հիշենք, որ Աստծո խոսքից ենք մենք ապրում, ոչ թե կերակուրը, ջուրը կամ չգիտեմ ինչն է մեր կյանքի պատճառը։ Այն ժամանակ Սատանան Հիսուսին տարավ սուրբ քաղաք և նրան կանգնեցրեց տաճարի աշտարակի վրա և ասաց նրան, «Եթե դու Աստծո որդին ես, քեզ այստեղից ցած գցիր, որովհետև գրված է թե իր հրեշտակներին պատվիրելու է քեզ համար, որ իրենց ձեռքերի վրա կրեն քեզ, որպեսզի երբեք ոտքդ քարին չդիպչի»։ Գիտեք ինչ, երբ որ մարմնավոր բան առաջարկեց և Հիսուսը Աստծո խոսքը
առաջ բերեց որպես ավելի կարևոր բան քան սնունդը, Սատանան արդեն փորձում է միտքը Հիսուսի, ասում է, հա, Աստծո խոսքը, Աստծո խոսքում գրված է, որ ոտքդ քարին չպետք է դիպչի, դե թռի աշտարակի վրայից, և ոտքդ քարին չի դիպչի. Այս երկրորդ փորձությունն է, որ Սատանան մարմնից հետո փորձում է մարդկանց, որպեսի մեղքի մեջ սկսի, սա մտավոր մտքի փորձությունն է, սա էլ է շատ կարևոր, մարմնավոր հավատացյալը, երբ որ դարձյա գալիս և սկսում է հոգևոր կյանք ապրել, մենք շատ ենք կարևորում, անդադ քարոզվում է, Աստծո խոսքը շատ կարդացեք, Աստծո խոսքը կարդացեք, դավան, հայրերի դավանությունը իմացեք, մեր հայրերի խոսքերը իմացեք, գիտեք ինչի համար, որտեղ Սատանան Աստծո խոսքից մեջ է բերում, բայց սխալ ձևով, որպեսզի աղանդավորներին, Աստծո խոսքով Սատանայի ծառաներին, ովքեր Աստծո խոսքից մեջ բերումներ են անում և մեզ կարողանում են շեղել, շատերին կարողանում են ուրեմն ճշմարիտ ճանապարից շեղել, գիտեք ինչ են կարողանում, մարդիկ չգիտեն Աստծո խոսքը, հատվածաբար բան ա բերում, Աստծո խոսքից հատված ա բերում, ընդեղ չի գրած, քցիր քեզ բանը, ընդեղ գրած ա, եթե դու Աստծո, սա Սաղմոսն ա, սա նայեմ որ Սաղմոսն ա, ձեզ ասեմ, Սաղմոս 91:11, այդտեղ գրած ա, որ Աստուն իրեն Հովանի անողը, Աստծո ճանապարներով քայլողը, ոտքը քարին չի դիպչի, նկատի ունի, որ կհասնի իր նպատակին, էլի, Սատանան այդ ոտքը քարին չի դիպչելը վերցրել ա, բայց ուրիշ բան ասաց, ասում ա, քցի քեզ, որտեղ գրված ա, ոտքը քարին չի դիպչի, և եթե Հիսուսը Աստծո խոսքով շարժվեր, չակերտավոր, պետք է թռներ այդտեղից, բայց ինքը Աստծո խոսքն էր մարմնացյալ, ինքը լավ գիտեր ինչա գրած, չնայած դիսկուսիայի մեջ չի մտնում Սատանն այդ, ինչ որ հիմա ես ձեզ ասում, տենց չի ասում, չի ասում, չես ենց ա գրած, նենց ա գրած, այդ հատվածը չի քննարկում Սատանն այդ, վիճաբանության չի անցնում, ասում այո, գրված է նաև, ինչա գրված, քոտեր Աստծուն չպտի փորձես, այո, որովհետև Սատանայի ասածը փորձել էր Աստծուն, արդյոք Աստված ճիշտ ասեց, արդյոք Աստված ասեց, որ կմեռնեք, չեք մեռնի, արդյոք Աստված ասեց, որ ոտքդ քարին չես դիպչի, դե փորձի, ոչ, մենք Աստծուն չենք փորձում, սա գիտեք, մտքի և կրոնական զգացմունքների վրա է խաղում Սատանան, մենք ուզում ենք չէ հրաշքներ անենք, ցույց տանք մեր կրոնական լինելը, ցույց տանք մեր հավատարիմ լինելը, Սատանան ասում է, քցի, քեզ կպահեն, կդառնաս ղեկավար, կտեսնեն ինչ հրաշքներ ես անում և այլ և այլ, սակայն Հիսուսը ինչպես քարերի դեպքում, որ հաշտսարկեց, այնպես էլ էստեղ, այնպես էլ իր ամբողջ կյանքում և մինչև հիմա, երբեք հրաշք չի արել ինքը իր համար, Հիսուսի բոլոր հրաշքները եղել են մարդկանց փրկության, բժշկության կարիքների համար, Քրիստոսը միշտ ծառայում է մարդկանց, մարդկանց օգուտ ա ուզում տա, ամենակարևոր օգուտ իհարկե հավիտենական կյանքն ա որ տալիս ա, բայց մնացած բաներն էլ, Հիսուսը երբեք չեք կարող գտնել Աստծո խոսքում մեկտեղ, որտեղ Հիսուսը հրաշք անում ինքը իր համար, իր անձը բարձրացնելու համար, իրան ճանաչելի դարձնելու համար, այսպեսի բան չկա, ինչ որ անում ա մարդկանց համար ա անում, միայն ու միայն, և ահա Հիսուսը կարիք չուներ, ասպես ինչ-որ բաներով ցույց տար իր հավատարմությունը Աստծուն, ցույց տար, որ ինքը Աստծո որդի ա, ցույց տար, որ Աստված իր հետ ա, կարիք չուներ, ուրեմն և կրոնական զգացմունքներով Սատանան նույնպես չկարողացավ խափի, չկարողացավ Աստծո խոսքով խափի, որովհետև Աստծո խոսքը շատ լավ գիտեր Տեր Հիսուս Քրիստոսը, եթե մենք էլ ճիշտ իմանանք Աստծո խոսքը և իմանանք Աստծո խոսքի մեջ և մեր կրոնական կյանքի մեջ, մեր հոգևոր կյանքի մեջ, քրիստոնեական կյանքի մեջ իմանանք առաջնահերթությունները տեղադրել, ճիշտ տեղադրել, Սատանան չի կարա մեզ խափի, չի կարա մեզ խափի, քույրերից մեկը պատմում էր, որ երեխաներին տարել է հաղորդություն տալու, չգիտեմ ինչի պատճառով չի ստացվել, հիշում եք Մկրտություն և Դրոշ գրքի մեջ Դերենիկ եպիսկոպոսը ասում է, որ մարդը եթե ուզում է մկրտվի, բայց ինչ-որ պատճառներով չի ստացում, համարվում է մկրտված, այո, մարդ ուզում է մկրտվի, ինչ-որ
Չէ, չգիտեմ։ Իմոն քանան մահացել է ճանապարհին կամ չգիտեմ ինքն է մահացել կամ ջուրը գոլորշիացել է բան։ Բայց չի ստացվել, բայց մարդը ուզում էր։ Եվ չի ստացվել, մարդը համարվում է մկրտված։ Ես այդ քրոջը ասացի, քո երեխան հաղորդությունն է ստացել։ Որտեւ ինքը ուզում էր, դու ուզում էիր։ Ինչո՞ւ չի ստացվել։ Աստված հաղորդություն ստացած է։ Որտեւ այդ հաղորդությունը մենակ մարմինն ու արյունը չի։ Այդ հաղորդությունը իրոք հաղորդություն է, հաղորդվել, հաղորդակցվել Աստծո հետ։ Մենք գնում ենք եկեղեցի, որպեսզի հաղորդակցենք Աստծո հետ։ Մենք առաջնահերթությունները պետք է ճիշտ դնենք։ Մենք հաղորդություն ենք ստանում, որպեսզի Աստված մեր մեջ կա, մենք մնանք Աստծո մեջ։ Այս հաղորդակցությունը անդադ պիտի լինի։ Սա պետք է լինի նաև աղոթքի միջոցով, Սուրբ Գիրք կարդալու միջոցով եւ այլն։ Այս հաղորդակցությունը միշտ մեր հետ պիտի լինի։ Միշտ մենք Աստծո հետ պիտի լինենք։ Մեր հոգին միշտ Աստծո հոգու հետ պիտի լինի։ Մենք պիտի միաձուլվենք Աստծո հետ։ Առանց ձուլվելու։ Սա հայերի ֆորմուլան է ասում։ Մեր հոգին պիտի միաձուլվի եւ այդպես է լինելու երկնքի թակավության մեջ։ Մենք բոլորս անատապես լինելու ենք, բայց միաձուլվելու ենք Աստծո հետ առանց ձուլվելու։ Առանց ձուլվելու Աստծո հետ միաձուլվելու ենք նրա հետ։ Աստված լինելու ամենը ամեն ինչի մեջ, մենք էլ այդպես, բայց անհատներ որպես նաև լինելու ենք։ Չենք վերանալու այսինքն որպես անհատ։ Այստեղից է սկսում սա, մեր հոգին պիտի ձուլվի, միաձուլվի Աստծո հետ, առանց ձուլվելու, առանց միաձուլվելու, չգիտեմ, սրանք բառեր են, որ չեն արտահայտում իրականությունը։ Բայց այսպես պիտի լինի։ Աստված միշտ մեր հետ պիտի լինի, այս հաղորդակցությունը միշտ պետք է լինի։ Սա կդառնա մեր հոգևոր կյանքի, կրոնական կյանքի ուրեմն առանցքը։ Ուրեմն Սատանան փորձեց ուրեմն խաբել Հիսուսին Աստծո խոսքով, ինչպես անում են բոլոր, արել են եւ անելու են բոլոր ուրեմն Սատանայի հոգիով շարժվող այսպես կոչված հավատացյալները, բայց եթե մենք Աստծո խոսքը լավ իմանանք, չեն կարա մեզ խաբեն։ Ուղղակի չեն կարա խաբեն։ Որտեվ Աստծո խոսքում շատ բաներ ա գրած, բայց Աստծո խոսքը ամբողջության մեջ ենք մենք ընկալում։ Զվերջերս մեր եղբայրներից մեկը եկել էր մեր տուն, այսպես խոս գնաց մարգարեությունից բանից, ասի էլի այդ բան ասի, որ ամբողջության մեջ բան, հետո ասի, ուզում ես ապացուցեմ, որ Աստված Եվային դուրս չի անել դրախտից, մենակ Ադամին է հանել։ Աստծո խոսքով ասի, ուզում ես ապացուցեմ, բայց մենք գիտենք, չէ՞, այնպես բան չկա։ Եվային եւ Ադամին անել։ Այո, այդպես է գրած։ Գրած է Ադամը մեզպես մեկը եղավ, հիմա ձեռը գցի բան եւ ասում է Տեր Աստված նրան հանեց դրախտից։ Չի գրած, որ Եվային հանեց։ Եթե ես մենակ այդ հատվածը ցույց տամ, կասեմ, տեսեք, Եվային թողել է դրախտում, Ադամին հանել է։ Բայց մենք հետո այնանք, չէ՞ կարծում, որ Ադամը իր կնոջ հետ կենացեց, երեխա ունեցան եւ այսինքն Եվան էլ է դուրս եկել, հասկանալի է։ Այսինքն եթե հատված մի փոքր հատված վերցնես, կարաս ինչ ասես հանարես։ Այսպես է աշխատում Սատանան։ Մի հատ մուջուր հատված է վերցնում Աստծո խոսքից, ոնց որ այն Սաղմոսի մեջ գրած է, անզգամը իր սրտում ասեց, Աստված չկա։ Եթե անզգամը իր սրտումը մի կողմն է տես, կարաս ասես, ահա Աստծո խոսքի մեջ գրված է, Աստված չկա, ուրեմն Աստված չկա։ Կոնտեքստից դուրս, ամբողջականությունից դուրս։ Այսպես են վարվում, այսպես է վարվում Սատանան եւ իր ծառաները։ Մենք ամբողջ խոսքը պետք է իմանանք։ Եվ այսպես լիքը հատվածներ կա, հիմա ժամանակը չի այս բաները խոսալու։ Ուղղակի 2-3 օրինակ բերեցի, որ հասկանանք ոնց է գործում Սատանան, եւ չասենք, «Վա ինքն էլ է Աստծո խոսքից ասում, վա ինքն էլ է Աստծո խոսքից ասում»։ Հա Սատանն էլ է Աստծո խոսքից ասում։ Սատանն հենց հիմա Աստծո խոսքից է խոսում։ Ուրեմն ի՞նչ լսենք Սատանային։ Մենք Հիսուսի միտքը պետք է ունենանք, ասում է Պողոս առաքյալը, մենք Քրիստոսի միտքը ունենք։ Մեր միտքը չպետք է խափնվի։ Որպեսզի չխափնվի, պետք է ճիշտ է իմանանք։ Գրկին Սատանան Հիսուսին հանեց մի խիստ բարձր լեռան գագաթը եւ նրան ցույց տվեց աշխարհի բոլոր թագավորությունները ու նրանց փառքը ու նրան ասաց. «Այս ամենը քեզ կտամ, եթե ընկնես ու ինձ երկրպագես»։ Ահա հոգու փորձություն, երկրպագող հոգի։ Բոլոր մարդիկ ունեն երկրպագող հոգի։ Բոլոր մարդիկ ստեղծված են հոգի, որը երկրպագում է, որը երկրպագության կարիք ունի։ Եվ եթե ճշմարիտ աստուն չեն երկրպագում, հաստատ մի հատ կուրք կգտնվի։ Դրամը կլինի, փողը կլինի, փառասիրությունը կլինի, Ստամոքսը կլինի, ինչը կլինի, չգիտեմ, Ստալինը, Լենինը, ես շատ գիտեմ ով, միշտ կուրք կգտնվի, միշտ։ Իմ անձը, ինքս ինձ կսկսեմ երկրպագել, որտև իմ հոգին երկրպագություն է պահանջում, իմ հոգին ստեղծված է երկրպագող, ինքը պիտի երկրպագի, որ բան անի։ Դրա համար շատ կարևոր է մեր պաշտամունքները, եկեղեցի գնալը, երգելը,
Որտեղ ինչ որ տեղ կա, որ բարերը չեն երիկում, մտքերը չեն երիկում, երկն է օգնում։ Երկը օգնում է, որ այս բաները ցենց ոնց ասեմ, ավելի կատարյալ ձևով աստծուն պաշտենք։ Դա մա երկը շատ կարևոր է։ Մի օր կխոսենք երկի մասին, երաշխության մասին ընդհանրապես, բայց թե ոնց է սատանան օգտագործում երաշխությունը, որպեսզի մարդկանց հոգիները պղծի տարբեր տեսակի այդ խմբերով, մմբերով, եսիմինչերով։ Եվ Տեր Աստվածն էլ ուզում է, որ մենք ճշմարիտ երաշխություն լսենք, ճշմարիտ ձևով Աստծուն պաշտենք, լավ, էդիկ թողնենք։ Ուզում ասեմ, հոգևոր պաշտամունքը, սատանան հոգևոր ալտերնատիվ պաշտամունքը առաջարկում Քրիստոսին։ Ասում է, ինձ էր կրպագի։ Եվ հայրերը այստեղ մեկ խոսքի վրա շատ ուշադրություն են դարձնում։ Նայեք ինչ են ասում։ Այս ամենը քեզ կտամ, եթե ընկնես ու ինձ երկրպագես, ընկնելու վրա։ Ասում են, չի կարա հավատացյալը սատանային պաշտի, եթե ընկած վիճակում չի։ Այո, պետք է սկզբից ընկնես, հոգևոր կյանքից ընկնես, այդ բարձրությունից ընկնես, նոր սատանային կերկրպագես։ Աստված մեզ բարձրացնում է, Աստված մեզ իր մակարդակին է հանում, Տերը մեզ խոստացել է իր թագավորության մեջ հոր աշկողմը նստացնել։ Մենք սենց բարձր բաների պիտի ձգտենք։ Սատանան ասում է, ընկիր, եթե ընկնում ենք այս բաներից, այս աշխարհի դարդ ու ցավն ենք անում, կուրքերի հետևից են գնում, փողերի հետևից են գնում, չգիտեմ, փառասիրության հետևից են գնում, ահա, բանը, ամբողջ աշխարհն էր առաջարկում Հիսուսին։ Այսպեսի մի ասացված կա, ասում է, ավելի լավ է հավաբնում առաջինը լինես, քան թե թագավորի պալատում երկրորդը։ Սա փառասիրության, այսպես գագաթնակետն է, թեկուս հավաբնում, բայց առաջինը լինես, դու լինես ղեկավարը, քան թե թագավորի պալատում երկրորդը։ Սատանան Հիսուսին հավաբուն չէր առաջարկում, ամբողջ աշխարհն էր առաջարկում, բայց Հիսուսը հրաժարվեց, հրաժարվեց, ամբողջ աշխարհը իրան պետք չէր, ամբողջ տիեզերքն այ իրանը, իրան էլ չլներ, պետք չէր, ինքը որպես մարդ է փորձում, ոչ թե որպես Աստված, Աստված չի կարա փորձվի, որպես մարդ, կատարյալ մարդ փորձվում էր, և Սատանան առաջարկում էր մի բան, որը շատ շատերին էր գցե, աշխարհիկ իշխանություն, իշխանություն ընդհանրապես, ղեկավարես ուրիշներին, քո նմաններին, իշխես իրավիճակների վրա։ Եվ այսօր տեսնում ենք, որ շատ հաճախ իրոք մարդիկ ուզում են այդ իրանց հավաբները սարքեն և այդտեղ առաջինը լինեն։ Մաննավանդ բողոքական եկեղեցիները, բոլոր եկեղեցիները, սակայն այս բողոքականները սա վարդապետություն են հորինել։ Ցանկացած եկեղեցի, որ մի քիչ աճում է, և որոշ եղբայրներ են դուրս գալի, որոնք սկսում են ակտիվ լինել, ան ինչ պետք է անեն, պետք է առանձնանան, սա վարդապետություն է, պետք է առանձնանան իրանց եկեղեցին հիմնեն, որ իրանք ղեկավար են, հետո իրանց եկեղեցուց ինչ-որ մեկը դուրս է գալու իրանց դեմ և ղեկավար, և այսպես Սատանան հաջողել է այսօր, որակը գցել է եկեղեցու, հավաբների ղեկավարներ են դառը հովիվները, բայց առաջինն են, բայց իրանք են որոշում։ Այո, մեկը ասում էր, գնացել եմ Ռոմի պապի մոտ, են մի մեկի, Հովանես Պողոս երկրորդի, ասում եմ, մտա մոտը չկանչեց ինձ, թե չէ ձեռքը դնեի, վրեն աղոտ կանեի, ինքը կբուժվեր։ Մեղաք ես Տեր Աստված, բայց այս ամեր, և այդ մասողը հայ է եղել, հայ, գնացել էր Ռոմի պապին բուժեր, այո, ես ենք մենք, սա է մեր, որ այդ իր հավաբնում առաջինն է եղել, թրվրացել է, նրանք էլ են թրվրացել, մտածել է այնքան ամեն ինչ կարա Ռոմի պապերին, բաներին կգնա կբուժի։ Այո, եւ մենք չենք ուզում խոնարվենք, ես մենք ընտրել ենք աշխարհի ճանապարհը, առաջինը լինելու, ղեկավարելու, հպարտ լինելու, ոչ թե խոնար, ոչ թե հնազանդ, ինչպես Հիսուսն էր ասում, ով որ ուզում է եկեղեցում առաջինը լինի, թող բոլորի ծառան լինի։ Մենք այս առաջի հատվածը ուզում ենք, ուզում ենք առաջինը լինենք, բայց երկրորդ հատվածը չենք ուզում, ուզում ենք առաջինը լինենք, որ մնացածը մեզի ծառա լինեն։ Այս հենց ենք մենք թեքում մեր ուղեղի մեջ սատանայի հուշած ձևերով։ Եվ կործանում ենք Աստծո խոսքի տարածումը, կործանում ենք եկեղեցու տարածումը, մեր պատճառով Աստծո անունը հայհոյվում է, և քանի գնա սա շատանալու է։ Այս ամենը քեզ կտամ, եթե ընկնես և ինձ երկրպագես։ Այն ժամանակ Հիսուսը նրան ասաց, հեռացիր Սատանա,
որովհետև գրված է. Քոտեր Աստծուն միայն պիտի պաշտես ու միայն նրան ծառայես. Այն ժամանակ Սատանան հեռացավ եւ ահա հրեշտակները եկան եւ ծառայում էին նրան. Հիշի, Աստծո ժողովուրդ, Քոտեր Աստծուն միայն պիտի պաշտես. Միայն Քոտեր Աստծուն պիտի պաշտես եւ միայն նրան պիտի ծառայես. Եթե ես իմենք հիշենք ու անենք, Սատանան կհեռանա մեզանից։ Եվ հրեշտակները կսկսեն ծառայել մեզ։ Սա Աստծո խոսքն է, սա ես չեմ պստրել։ Սա կարդացի Աստծո խոսքից։ Հիշեք, ով հայ ժողովուրդ, ով քրիստոնյա ժողովուրդ, Քոտեր Աստծուն միայն պիտի պաշտես եւ միայն նրան ծառայես։ Այն ժամանակ Սատանան նրանից հեռացավ եւ ահա հրեշտակները եկան եւ ծառայում էին նրան։ Թող Տերը ողորմություն անի մեզ, որպեսզի թե մարմնավոր, թե հոգեվոր, թե մտավոր բոլոր փորձությունները հաղթարվի, կարողանանք հաղթահարել Հիսուսի օրինակով, օրինակը տված է, Սուրբ Հոգին էլ է տվել Տեր Աստվածը, որ մեզ սովորացնում է ոնց խոսենք, ոնց ապրենք, ոնց վարվենք։ Եվ այս կարևոր բաներից, թե փողասիրությունը, թե փառասիրությունը, թե այսպես մարմնասիրությունը, փափկասիրությունը մեզանից հեռու պահենք, այդ ժամանակ Քրիստոսի թագավորությունը կսկսի տարածվել մեր հոգիների մեջ, մեր սրտերի մեջ, մեր մտքերի մեջ, կգրավի մեր ամբողջ մարմինը եւ մեր շրջապատը եւ փրկությունը կդառնա շոշափելի իրականություն։ Թող Տերը փառավորվի, ամեն։